Դավթաշեն, Աչափնյակ, Անաթողները երկուազարտասներեք թվականին տրանսպորտի գնի բարձրացման դեմ անցկացված զանգվածային բողոքի ակցիայի մասնակից ներկայիս փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը հայտարարեց. Տրանսպորտի վարձը թանկանում է, բայց ոչ այնքան, որքան հրապարակվում է սոցհարթակներում. Հավելեց քաղաքացին հանրային տրանսպորտից օգտվելու համար կկարողանա ձեռք բերել մեկօրյա, մեկամսյա եռամսյակային կամ տարեկան փաթեթ՝ յուրաքանչյուրը համապատասխան վճարով։ Եթե մենք վերցնում ենք ամենօր տրանսպորտից օգտվող անձին, ինքը օգտվելու է ոչ թե շաբաթական տոմսից, մեկօրյա տոմսից, 70 րոպեի տոմսից, այլ ամսական, եռամսյակային կամ տարեկան, այս պահին դրված նախագծով, եթե չեմ սխալվում, տելսելի տարբերակով 180 դրամին մոտ էր։ Այսինքն 11000 դրամ վճարելու դեպքում քաղաքացին հանրային տրանսպորտից կկարողանա օգտվել ոչ ավել քան 60 անգամ։ Գրիգորյանը նկատեց, մշակվել է մի համակարգ համաձայն, որի մայրաքաղաքում լինելու է տարբերակված մոտեցում։ Մասնավորապես հանրային տրանսպորտով երթևեկելու համար սոցիալապես անապահով քաղաքացին չի վճարի այնքան, որքան օրինակ Հայաստան ժամանած զբոսաշրջիկը։ Նրան նաև մեկ անգամյա տոմս գնել ցանկացողի համար ուղևարձը կարժենա 300 դրամ։ Զբոսաշրջիկը, որը գտնվում է 1, 2, 3 կամ միգուցե մի շաբաթով Երևանում, տրամաբանություն չկա, որ ինքը ձեռք բերի ամսական, երամսյակային կամ տարեկան տոմս։ Անգամայն սակագինը, որը առաջարկվում է նախագծով, դա չի բերելու նրան, որ ինքնարժեքը փակվի։ Այսինքն այսպես թե այնպես համայնքային բյուջեից, բացի ուղևորի վճարած գումարից, համայնքային բյուջեից պետք է սուբսիդավորվի այդ իր ուղևորությունը, որպեսզի ինքնարժեքը ծածկվի։ Գրիգորյանը հայտնեց, եթե մի տրանսպորտային միջոցում QR կոդն արդեն վալիդացվել է, ապա օրինակ մետրոյում այդ նույն տոմսով մեկ այլ մարդ չի կարողանա օգտվել ուղևորափոխադրման ծառայությունից։ Նպատակն այն է, որ տարբեր մարդիկ նույն տոմսով երթևեկել չկարողանան։ Ձևավորվի, այսպես ասած, երկրորդային շուկա։ Մարդը օրինակ ձեռք է բերել 60 ուղևորությամբ 30 օրյա տոմսը, որի ժամկետը 30 օրը, հասկանում է, որ չի հասցնի, իր տոմսը սկսում է նաև, օրինակ, վաճառել, փոխանցել ինչ-որ մարդկանց ավելի փոքր սակագնով։ Հանրային տրանսպորտի միասնական տոմսային համակարգի նախագիծը ուժի մեջ կմտնի սեպտեմբերին, երբ Հայաստան կհասնեն և կշահագործվեն նոր 171 հատ 8-6 մետրանոց ավտոբուսները։ Փոխքաղաքապետը վստահեցրեց, այդ ժամանակ անհամեմատ լավ կաշխատի հանրային տրանսպորտը, և քաղաքացին ստիպված չլինի կանգ առում երբեմն ժամերով սպասել։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։